էս մի սենյակում ծննդաբերություն ա գնում, հեսա հրաշք ա տեղի ունենում, երեխա է լույս աշխարհ գալիս, մյուս սենյակը վիրահատության են գնում, որ կյանք փրկեն, կստացվի թե չի ստացվի, չգիտենք, որտեղ մեծ արյունահոսություն ա, դա սովորաբար այդպիսի վիրահատություն անում են, չգիտեմ, լավագույն կլինիկաներում, որտեղ բազմապրոֆիլ ա, կան տարբեր մասնագետներ, չգիտեմ, լյարդի կարում եւ այլն, ամեն պահի չի որ անում են, լյարդային արյունահոսություն ամեն պահի չի որ դադարեցնում են։ Մյուս սենյակում էլ, հա, մահ ա գրանցվում։ Երևի ամեն ինչը շատ արագ ա կատարվել ու մենք չենք հասցրել ուղղակի այդ պահին գիտակցենք ինչ ա կատարվում։ Հույզերի տեղատարափ էր, հույզերի իրար խառնվում էր, բայց բոլորս հույս ունեինք, որ եթե ծննդաբերություն կա, եթե այս կրակների մեջ ծնվում ա մարդ, ուրեմն ամեն ինչ կորած չի, ուրեմն մենք հույս ունենք, որ Արցախի վերջը չի սա։